գործընթացը Տավուշի մարզից սկսվելու է եւ մայիսի 15-ին արդեն ավարտվելու է եւ երկու կողմերում կանգնելու են Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանապահները։ Անպատիժը մնացե, անպատժելությունը կրկնվելա, այսօր երկրորդ անգամ։ Այդ հարցագործություն կատարողի վերաբերյալ որևիցե մեկը ոստիկանական բաժնի հաղորդումն հաղորդում տվել է, որ տեսանյութը կա, տեսանյութը կա։ Հարգելի հետևորդներ, նշենք, որ քիչ առաջ այստեղ նոյեմբերյանում քաղաքացիներից մեկին Վիլիսով վրաերթի ենթարկել եւ Գառնիկ Դանիելյանը նշում է, որ օրեր առաջ այդ նույն Վիլիսով եւս մեկ քաղաքացու են վրաերթի ենթարկվել, սակայն որևէ իրավական գործընթաց այդ ամենին չի հետևել, այսինքն իրավապահ մարմիններն այս պահին անգործության են մատնված ըստ Դանիելյանի։ Հիշեցնենք, որ Տավուշում վիճակը բավականին լարված է, քաղաքացիները շարունակում են իրանց ոսկեպար ճանապարհատվածը փակ պահել, նրանց մի մասը այս պահին նոյեմբերյանում է եւ այս պահին ցանկանում են այստեղից հետո շարժվել դեպի հայ-վրացական սահման, դեպի Բավրայի անցակետ։ Հիշեցնենք, որ ազատման ու սահմանագծման աշխատանքներն արդեն իսկ սկսված են եւ 3 ականաձերծման աշխատանքներ էին իրականացվում ոսկեպարի եկեղեցու հարակից տարածքում։ Այս փաստը արձանագրված է, ով ինչ արել է։ Մենք արձանագրում պետք չի։ Չէ, մենք ենք արձանագրել այս փաստը, որ խուլիգանություն ասա տեղի ունեցել, մենք համապատասխան դեպք կտանք, քննություն կկատարենք։ Մի րոպե, ներողություն։ Ես մի րոպե էլի, հա։ Մի հատ կլսեք ինձ։ Թողեք ես ասեմ։ Ուղղակի ես քրքերը պետք չի։ Միշտ խուլիգանները մնում են անպատիժ։ Իսկ մարդիկ, որոնք հիմա ես դուժած մարդ եմ, ես այդտեղ բան չեմ արել, այն մարդկանց տարել են բալենալ, ինչի համար։ Վիլիսի շոֆերը պիտի Ա մանկա իր հավեսով ազգային ժողովի պատգամավորը որ վրաերթ են ենթարկել, հենց հաց ես համար, այս երկինը քանդվի, այս պրծավ։ Բախի բայչա բայչա արձանագրված է, բայչա բայչա դեպք արձանագրված է, դրոշ արձանագրված է, վարուտը նախ, այդ նույն վարուտը, միրոպե միրոպե ոստիկանապետի տեղակալին ասել են, չէ՞, այդ նույն վարուտը երկրորդ անգամ դուք գրացում եք, ձեռնարկել եք մի քանի օր առաջ են եկել, միրոպե էլի, միրոպե էլի, հարգելիս սաղը հարցեր եք տալի, նախ բղավելով չի, չէ, չէ, ես մի քիչ բարձր հասում եմ, որ դուք լսեք ուղակի, չեմ բղավում։ Thank you.